Մինչև երեխեն զանգեց, Վանանդից հասանք ստեղ, պատկացա ավտոն կշմեր քամի։ Գետաշենում մի շարք ավերածություններ են եղել ուժգին քամու հետևանքով։ Մեկը պոկված տանիքի, մյուսը շրջված ընկուզենու մասին է մտածում։ Քամինա ջարդի։ Ենեն դեպ արկածա։ Երկու ծառի։ Հովակիմյանների ընտանիքը 1 տոննա դեղց է կորցրել։ Եկամուտ էր խոստանում նաև Զորիկենց խնձորը, սակայն քամու պատճառով թափվել ու վնասվել է։ Մեկ չէլ ուժեղել էր, սաղ իշկան շիֆր կրիշկար սաղ էդիկը տաներ։ Իշկան այգի ունեցող կավերները բերք, մի հատ չի մնացել։ Քամու ստուժածների շարքում է Արզումանյանների ընտանիքը։ Պտտա հում էր, սենց պտտվեց կրիշի վրա։ Հետո ալյումինի շիֆրները թռցրեց վերև։ Գետաշենցիներից ամենաշատը Խաչատրյաններն են տուժել։ Նորակառույց տանիքն ամբողջությամբ պոկվել է։ Բարկեին վերցրել, որ վերջապես լուծեին կտորի խնդիրը, սակայն փաստի առաջ կանգնեցին։ Քամին տարե, բոլ մարդկանց կրիշա տարե, բայց ես ձևի չի տարե։ Շատ տանջված, դառը տանջված մարդիկ էր։ Գյուղսովետի նահանգան ընդյասմա 50,000 փող կդամ, 100,000 փող կդամ, ավել չեմ կարատա։ Հարևանների խոսքերով վարպետներն ամուր էին կապել տանիքը, իսկ նման վնասի պատճառը տան դիրքն է։ Այս տարածքում շատ ուժեղ է եղել։ Փոթորի գնել իշ ծեւի, պատկերացրա։ Կարքի սարքել էին։ Հաշվանդամություն ունեցող 3 անդամներով այս ընտանիքը հույս ունի, որ բարի մարդկանց միջոցով իրենք կունենան տանիք և հավատ ապագայի հանդեպ։ Կարեն Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Կարեն Թաթևոսյան, այսօր։